Թե որքան անգութ կարող է լինել Կարկուտը, Արցախցի հողօգտագործողները սեփական դարփորձով գիտեն։ Տարիներ առաջ Կարկտահարության զոհ էին դառնում ցանկատարածությունների եւ այգիների հազարավոր հեկտարներ։ Հաստրած վնասների չափը միայն վերջին 10-15 տարվա ընթացքում 2 միլիարդ դրամի սահմանն է հատում։ Զենիթ համակարգերի ներդրման նպատակը Արցախի հողօգտագործողին Կարկտից պաշտպանելն էր։ Ավելի քան 7 տասնյակ նման կայաններից է կազմված Արցախի հակակարկտային պաշտպանության ցանցը։ Սա մի յուրօրինակ առաջնագիծ է, որն արգելափակում է կարկտաբեր ամպերի մուտքը դեպի մշակվող հողատարածքներ։ Տեղադրած Ասիանի շրջանում եւ 29 հատ Մարտունով շրջանում։ Յուրաքանչյուր կայան նախատեսված է 80-ից 100 հեկտար տարածք սպասարկելու համար։ Ըստ այդմ բնական այս աղետից ապահովագրված տարածքները մեր երկրում կազմում են մոտ 7000 հեկտար։ Բոլոր կայանների տակ տարածքները զբաղեցրած են, մշակվում են եւ աշնանացան եւ գառնանացան մշակաբույսեր, կան տարածքներ նաեւ որ զբաղեցրած են բազմամյա տնկարկներով։ Հակակարկտային պաշտպանական բնագծերը ձևավորելիս հաշվի է առնվել անցյալ տարիների կարկտահարության վիճակագրությունը։ Վնասների առյուծի բաժինը Մարտունու եւ Ասկերանի շրջանների համայնքներին էր հասնում։ Կարկտաբեր ամպերի ներթափանցման ուղղություններն անփոփոխ են։ Մորով սառնա, որտեղ առաջանում է, կղկզելենաշղթանա, քիրսիլենաշղթանա։ Կառավարության առընթեր արտակարգ իրավիճակների պետական ծառայության ճգնաժամային կառավարման կենտրոնը կարելի է ասել ողջ հակակարկտային պաշտպանական համակարգի ուղեղն է։ Հակակարկտային կայանները հատկապես կարկտավտանգ շրջանում շուրջօրյա հերթապահության են։ Հենց այս կենտրոնում է դիտարկվում իրավիճակը, գնահատվում վտանգի չափը եւ ըստ անհրաժեշտության գործի դնում զենիթային կայանները։ Օնլայն քարտեզները օպերատիվ խմբի մշտական ուղեցույցներն են։ Առաջին անգամ այս կենտրոնում է փորձարկվել երկու տարբեր համակարգերի՝ մետեոտեղորոշիչի եւ զենիթային ցանցի մեկ համալիրում միավորելը։ Փորձը փորձանքի չվերածվեց, հակառակը արդարացրեց բոլոր սպասումները։ Հակակարկտային անվտանգության ապահովողները հնարավորություն ունեն մշտապես հետևելու եւ կայաններին եւ ամպերի ձևափոխություններին ու տեղաշարժերին։ Արցախի տարածքը փոքր է, տեղում կարկտաբեր ամպերի ձևավորման հավանականությունը եւս։ Նման ամպերը հիմնականում ներթափանցում են հարևան երկրներից։ 200 կիլոմետր շարավղով տեսանելիություն ունեցող լոկատորի շնորհիվ այս կենտրոնից կարկտաբեր ամպերի առկայությունն ու շարժը արձանագրում են, գնահատում նույնիսկ դեռ մինչեւ Արցախի տարածք հասնելը։ Հայաստանի սահմանները եւ Ադրբեջանի տարածքը կարողանում են սահմանել այդ ամպերի ձևավորման ուղղությունները։ Տեղորոշիչն ու կայանները մշտական հերթապահության մեջ են։ Հատկապես կարկտավտանգ շրջանում ուղեղը կառավարման կենտրոնը լարված է աշխատում։ Զգոն է, օնլայն քարտեզին հայտնված մանուշակագույն ամպը պոտենցիալ վտանգի մասին է ազդարարում։ Համակարգը ինքն էլ վտանգավոր փոփոխությունների դեպքում ձայնային ազդանշաններով զգուշացնում է հերթապահ խմբին։ Խումբն էլ անհապաղ անցնում է վտանգավոր ամպի, այսպես ասած, մշակմանը։ Համապատասխան տեղանքում գտնվող կայանների կրակոցների օգնությամբ փոխում են ամպի կամ ուղղությունը կամ էլ ձևը, հավանական կարկուտը փոխարինելով անձրևի։ Ամեն ինչ մատացված է։ Մարդկային գործոնը այնքանով է կարևոր, որ ճիշտ տվյալներ մուտքագրվի համակարգիչ, ինչի համար ֆիզիկական ունակությունները չեն կարևոր, այլ ուշադրությունն ու ճշգրտությունը։ Ի դեպ, խլացի համակարգն ինքն էլ ունակ է կանխել որոշակի սխալներ։ GSM քարտերի միջոցով հրահանգստ տալիս ենք եւ սկսում ենք կրակել կայանները։ Կատարելուց հետո ինքը արդեն SMS-ը ուղարկում, որ կրակոցը ավարտել եմ, պատրաստեմ նորից կրակելու։ Մեկ համազարկը 120 կրակոց է։ Կայանների կենտրոնացված համակարգային աշխատանքի շնորհիվ անկոչ ամպի ուղղությունը փոխելու դեպքում գործի է դրվում այն կայանը, որի սպասարկման գոտուն կարող է վնասել Կարկուտը։ Դիտարկման եւ պայքարի այս մակարդակին հասնելու համար շատ ժամանակ պահանջվեց։ Երբ 2010 թվականին տեղադրվեցին առաջին կայանները, ոչ ոք առանձնապես տպավորված չէր նրանց աշխատանքից։ Էֆեկտիվության մակարդակը ցածր էր, որոշ դեպքերում զրոյացված, որովհետեւ մասնագետներ չկային, որովհետեւ կայանները ճիշտ տեղերում չէին, որովհետև մեխանիզմը շղթայական չէր, ամենակարևորը համակարգը միասնական չէր, դիտարկման հնարավորություններ չկային։ Թերությունները հնդացը շտկվեցին, գյուղատնտեսության նախարարությունում արդյունքի զգոհ են։ Այսօրվա մեր հաշվարկներով եւ վերլուծությունների արդյունքներով արդյունավետությունը կազմում է ավելի քան 80%։ Այն տարածքները, որտեղ տեղադրված են իհարկե կայանները, ոչ 100%, որովհետև գոյություն ունեն եթեններ։ Հակակարկտային պաշտպանիչ գիծն անզոր է, եթե քամու արագությունը մեծ է եւ կարկտաբեր ամպին հաջողվում է արագ անցնել կայանի ազդեցության գոտով, եթե այդ նույն ամպը շրջանցում է կայանը եւ հայտնվում է ոչ պաշտպանված գոտում։ Բայց գոնը հակակարկտային համակարգով պաշտպանված տարածքներում կարկտահարության հավանականությունը հաստրած է նվազագույնի։ Իսկ ինչ ասել մյուս հատվածների մասին։ Արցախի հարավային հատվածում հակակարկտային համակարգը ընդհանրապես բացակայում է,
ամպեր վերջին 2 տարիներին հատկապես Ադրուտի շրջանը 7 ամպերի թիրախում է եղել։ Ճգնաժամային կառավարման կենտրոնում դրա հիմնավորումն ունեն։ Վերջին 2 տարին նկատում որ դիզափայտի բարձրունքի մոտ առաջանում ակարկտաբեր ամպերը։ Ոստի արդիական է մնում կայանների ցանցի ընդլայնման գաղափարը։ Իհարկե անհրաժեշտություն կա, համապատասխան ֆինանսական ռեսուրսները չկան։ Մեկ կայանի տեղադրումը մի քանի միլիոն դրամ արժե։ Իսկ 2016-ի ապրիլից հետո ավելի նպատակահարմար են գտնում գումարները ուղղել երկրի տարածքային ամբողջականությունն ապահովող առաջնագծի ամրացմանը։ Հակակարկտային պաշտպանական նոր բնագծի ստեղծումն էլ դեռ թողնվում է ապագային։ Կարկտավտանգ տարեշրջանում դա նշանակում է, որ դիզափայտի ուղղությամբ ամեն պահի կարող են կարկտաբեր ամպեր ներխուժել ու հիշեցնել ոչ վաղ անցյալի տեսարանները։ Սան եզակի դեպքերից է, երբ քանակն իրոք որակ կարող է ապահովել՝ տվյալ պարագայում բարձր բեկատվություն։ Եվ եթե 7 տարի առաջ սպասարկման որակը կաղում էր, ապա արտակարգ իրավիճակների պետական ծառայությունում վստահեցնում են, որ այսօր պատրաստ են կատարածել իրենց արժեվ դրված խնդիրները, ինչպես 71, այնպես էլ 100 եւ ավելի կայաների դեպքում։